Հայաստանի Հանրապետությունում սողանքային երևույթները լայն տարածում ունեն։ Սողանքային տեղամասերի մակերեսը 1216 քառակուսի կիլոմետր է, ինչը կազմում է Հանրապետության տարածքի 4.1%-ը։ Այսօր Հանրապետության 233 համայնքներ գտնվում են սողանքային վտանգավոր տեղամասերում, որտեղ վնասված են հարյուրավոր բնակելի տներ, հաղորդակցության ուղիներ և այլ կենսաապահովման օբյեկտներ։ Փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ունեն գրանցված բոլոր սողանքային տարածքները, քարտեզագրված, գույներով պատկերավոր, թե որ սողանքները որ բնակավայրերի մոտ են գտնվում կամ հիմնական ճանապարհների մոտ են գտնվում եւ ինչին են սպառնում։ Ներքին գործերի նախարարության կողմից մշակման փուլում է աղետների ռիսկի կառավարման եւ բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագիծը, որի ընդունումից հետո կունենանք սողանքներին վերաբերող մի շարք միջոցառումներ, որոնք կվերաբերեն նաեւ մյուս տեսչություններին։ 2023 թվականի հոկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատվեց աղետների ռիսկի կառավարման 2023-ից 2030 թվականների ռազմավարությունը եւ գործողությունների ծրագիրը 2023-ից 26 թվականների համար ռազմավարության գործողությունների ծրագրով սահմանված են մի շարք ուղղություններ, այդ թվում սողանքային ռիսկի կառավարման համակարգի զարգացումը, որի շրջանակներում նախատեսվում է կառավարության որոշմամբ հաստատել սողանքային ռիսկի կառավարման պլանը։ Ճապոնական միջազգային համագործակցության գործակալության հետ սողանքային աղետի կառավարման ծրագրի շրջանակներում 2004-ից 2006 թվականներին ևս բացահայտվել են սողանքային տեղամասեր, տեղադրվել են չափիչ սարքեր։ Այս պահին էլ ծրագրի և այլ միջոցառումների շրջանակում սողանքային մարմնի ակտիվության մասին տվյալներ են հաղորդվում։ Փորձագետի խոսքով հազվագյուտ դեպքերում է, երբ սողանքը միանգամից ակտիվանում է և սահում է։ Դա տեղի է ունենում փուլ առ փուլ, ուստի մշտադիտարկման միջոցով հնարավոր է կանխատեսել և կանխարգելել այն։ Եթե գիտենք սողանքային տեղամասը, առավելագույնս չպետք է ծանրաբեռնել այդ հատվածը։ Իր վրա ոչ մի կառույցներ պետք է չլինի։ Ոռոքումը, ասենք ջրերը, այդ կանոնակարգված պետք է լինի, հնարավորինս ինչքան հնարավոր է քիչ ջուր մտնի այդ հատված։ Եթե այդուհանդերձ սկսվել է սողանք, ապա պետք է հնարավորինս արագ լքել սողանքավտանգ տարածքը և հեռանալ անվտանգ վայր։ Ընդհանուր առմամբ 2000-ից 2024 թվականների ընթացքում Հայաստանում տեղի է ունեցել 178 սողանք, որոնց հետևանքով ունեցել ենք 7 զոհ, 5-ը Տավուշում, իսկ 2-ը Սյունիքում տեղի ունեցած սողանքների հետևանքով։ Կառավարության 2021-2026 թվականների գործունեության ուղղված միջոցառումների ծրագրով իրականացվում է սողանքային վտանգավոր 6 տեղամասերի հետազոտություն, ռիսկերի նվազեցման ուղղված միջոցառումներ, արդյունքում կապահովվեն բնակչության պաշտպանությունը, շենք շինությունների, ենթակառուցվածքների և հաղորդակցության ուղիների անխափան աշխատանքը։